Ne bakalım ya, boş mu ya? Parzapis inni hartska, որ միջև այդ ես ասել եմ, դիմել պարոն Մուշարյանը հաստատեց, տեղը հարմար տեղ չի։ Բացարձակապես տեղը, ոտքի տակա։ Եվ երկրորդը, ես արդեն տարբերակ եմ գտնելու իրենց հուշելու, որ այդ քալա դրոշը պատատելու իրավունք չունի։ Խալաթի եք ուզում ասել։ Չէ, հիմա ես ասեմ, խալաթի ավերածվել, բաղնիկի խալաթ։ Ո՞վ այդ իրավունքը տվել, ազգի դրոշը պատատել մարմնին և գնա հասնի գետնին։ Հիմա մի տարբերակ կա, որ ես կուզենայի ասել, որտեղ ես շատ եմ խոսել ատենի։ Կուզենայի, որ գոնն է, եթե շատ են ուզում պարոն ուսակցականները, որ դրոշը լինի, դու անեն որպես թիկնոց, թիկնոց, թագավորների թիկնոցի նման, և երագույն թիկնոց, բայց ոչ գնահաստի ոտերի տակը, դա ոչ թե միայն սիմվոլ է, ես ասել եմ ու մեր կասել, դա սիմվոլիկ այս սիմվոլիկան է, դրոշը, գերբը, հիմնը դրանք խախտելու և իրավունք չունենք դա դարձնել, կեցարեն, ով ասեց, որ դրոշ Արամ Մանուկյանին, որ դրոշը մեննա, մեր ժողովրդիննա, նա մեր պետականության սիմվոլնա, կատ ձեր պնտիրով, թիկնոցի ձևով թողանեն, էլ իկ գույները գնա, որտև արդեն իրենք շատ են թատախվել, և դրանով սամանապակվի, այլ ոչ թե պարտադիր ոչ, պարտադիր չի է։ Այս Սենց ամենց սենց ամենց սենց ամենց սենց ամենց սենց ամենց սենց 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 սեն� Դրոշը նաև իրավունք չունի, որպես նախշ օգտագործվում։ Մախուստի մտքից պետք է չտեղնի պարզել, որովհետև այս դրոշը ենթադրել կեք, որ մրցումների ժամանակ մեր խոսմենները նվաճում են բավականին ոչ հաջողությունը ասել, դրոշը կսվում ուսերի վրա։ Դա էլ արդյունի չի, դա էլ արդյունի շատակում է, որ մի դա բորորն էր մշակվան ամարերսում կա, իչպես խոնը այնպես էր որոշ մեկությունները ամարերսում։ Ես ինկատում եմ, որ դա երելու առաջարգա պետք է անպայման որոշ շատում շատում նաև այդ խնդիների վրա, որ հասարակությու